Տոմա ջան, դե քո դերասանական ունակությունների մասին բոլորս էլ գիտենք, դու շատ սիրված ես հանդիսատեսի կողմից, այնպես որ մենք ուրախ ենք, որ դու մեզ հետ ես, բայց ամենակարևորը, քանի որ ակումբում միայն կանայք են, մեզ հարկավոր է, որ ակումբում տիրի առողջ եւ համերաշխ մթնոլորտ։ Այդ հարցով կարող ես հանգիստ լինել, Չարենց ջան, որովհետև ես շատ մարդամոտ եւ մարդասեր անձնավորություն եմ ու բացարձակապես կոնֆլիկտային չեմ։ Ապրես շատ, ես չէի կասկածում, անցիրնը սիր։ Սիրված դերասանուհի, հաղորդավարուհի Անահիտ Կիրակոսյան։ Անահիտ ջան, ո՞նց ես։ Չհասկացա։ Բա ես ինչի՞ ստի պեներ չոնիմ։ Որովհետև դու միշտ այսպես խոսացել ես ու քեզ վերցրել են ցանկացած նախագիծ առանց ստիպեների։ Հա, բայց հիմա իրավիճակա չէ փոխվել։ Հիմա էլ եք առանց ստիպիների վերցնում։ Դե Տոմա ջան, իներցիայով տենց ստացվեց, գոհ չես։ Չէ, գոհ եմ, իհարկե շատ գոհ եմ ձեր իներցիայից։ Շարունակեք։ Լավ եմ, շնորհակալ եմ Կարճ ջան։ Անահիտ ջան, իմիջելոս դու որտեղից էիր։ Իջևանից, տենց ուղիղ 40 կիլոմետր որ իջնում ես, Վանաձորագրած, Վանաձորից եմ։ Հասկացա, ես նոր Տոմային էի ասում, ուրեմն մեզ համար, քանի որ ակումբում գերակշռում են կանայք, շատ կարևոր է, որ լինի առողջ համերաշխ մթնոլորտ, որ կանայք շատ ներողաբար գտնվեն մեկը մյուսի հանդեպ, ինձ թվում է մենք իրար հասկացանք։ Դե անցեք նստեք։ Բայց ինչի՞ տենց պաշտոնական Կարճ ջան։ Մենք իրար վաղուց ճանաչում ենք, կարող ես դու ի անցնել։ Չէ, ես նկատի ունեի դու ու գիտարդ։ Միշտ պոզիտիվ ռադիո հաղորդավարուհի Մաշա Մատվեևա։ Միշտ ներքին գեղեցկություն։ Կարևորը մարդու հոգին սիրուն լինի, տենց չի։ Տենց է, ուղղակի ես չգիտեի, որ նման մրցույթ կա։ Կար։ Այդ մրցույթը մի անգամ ա եղել 2005-ին։ Եվ հաղթողի կոչումը ծմահա։ Իսկ պատճառը որն է։ Պատճառը ձեր դիմացը նստած է։ Հասկացա, Մաշա ջան, ես աղջիկներին էլ ասացի քիչ առաջ, մեզ համար ամենակարևորը, որ մեր ակումբում տիրի սեր, հանդուրժողականություն, փոխըմբռնելիություն ու տենց էլի լիքը դժվար արտասանվող բառեր, մի խոսքով հարցեր կան։ Այո, կան։ Բոլոր աղջիկների անկենդաներում կար հարց։ Պատրաստ եք արդյոք հանդես գալ բաց տեսարաններում։ Ինչու իմ անկետայում այդ հարցը չկա։ Պատճառը որն է։ Պատճառը իմ դիմաց նստած է, Մաշա ջան։ Խնդրում եմ, անցիր նստիր։ Տաղանդավոր դերասանուհի Սոնա Մաթևոսյան։ Ոյ, Սոնա ջան, դե նույն բաներն էլ քեզ պետք է ասեմ։ Կարեն ջան, երևի ուզում ես ասել, որ մենք պետքա շատ համերաշ եւ հանդուրժող լինենք, որ կոլեկտիվում պետքա առողջ մթնոլորտ լինի, չէ՞։ Շատ լավ է, որ այդքանը հասկացել ես։ Չէ, չէ, ուղղակի կուլիսներում լսվում էր, որ դա ասում էիք։ Շատ պատրաստված ես եկել։ Դե երևի կուլիսներում լսվում էր, որ պետք է գնամ նստեմ բազմոցին, չէ՞։ Շատ, շատ լավ։ Բարև ձեզ, աստու բարի։ Զարայի վիդեոն ինչի՞ չի միանում։ Յա! Թե չեն այդ Զարային։ Պետք է վիդեոյով ճանաչեի։ Ոչ։ Հազար տարիա չեմ տեսել, Կարճ ջան, արի մի հատ պատճեմ, ոնց։ Ոնց ես կյանք։ Տատին ոնց է, Կարճ ջան։ Վերջինը 25 տարի առաջ է մահացել, Զորո ջան։ Ոյ կոշ։ Ոնչի մի վերանձեն չէի քանում, Չարենց ջան։ Չենք ճանաչում այդ ժամանակ իրար, Զառա ջան։ Ինչ ափսոս, շատ լավ կիներ Հրանուստյո ջան։ Ծովիկ տատին շատ լավ կիներ։ Հա, ծովիկ տատին շատ լավ կիներ, լավ։ Անցիր նստի, Զառա ջան։ Հա, գնամ։ Աղջիկդ ո՞նց է, Կարճ ջան։ Տղես, Զառա ջան, տղես։ Հա։ Հա, բայց ո՞նց է։ Լավ է, Զառա ջան։ Հա, լավ է, Կարճ ջան։ Կարևոր է դա, որ երեխեք լավ լինեն։ Հա։ Իրավաբանական ֆակուլտետի շրջանավարտ Լիլիթ Մարտիրոսյան։ Էս ամեն ինչը ճիշտ էր։ Որ ամեն ինչը։ Լիլիթը։ Այո։ Մարտիրոսյանը։ Այո, դա իմ ազգանունն է։ Ու իհարկե իրավաբանական կրթությունը։ Այո, ասեմ ավելին։ Ես քիչ էր մնում ինստիտուտը կարմիր դիպլոմով ավարտեի, բայց ներս մտավ ռեկտորի կինը եւ բռնացրեց մեզ։ Բայց շատ քիչ էր մնում։
Բարձա, դե պարկեք, այդ նստեք։ Լիլիթ ջան, իսկ իրավաբանական կրթությունը ձեզ կյանքում որևէտեղ պետք եկել է։ Համարյա բոլոր իրավիճակներում։ Ես քաղաքացիական օրենսգրքի մասնակից եմ, իսկ այն կարգավորում է մեր կյանքի բոլոր ոլորտները։ Չէ՞ որ քաղաքացիական օրենսդրությունը հիմնվում է իր կողմից կարգավորող մասնակիցների հարաբերության, սեփականության անզերմխելիության, կամքի ինքնությունության եւ ուղիքի ինքնության մասնավոր գործերին, որը մենք կիկամերական միջամտության անթույլատրելիության։ Ինչ, ինչ եղավ։ Բարապաշարը ավարտվեց։ Լիլի ջան, մենք ձեզ ձեր բարապաշարի համար չենք այստեղ հրավիրել, դուք էլ անցեք աղջիկների կողքին, նստեք, երեխեք, ես մի հատ կարևոր զանգ ունեմ անելու, դուք էլ առիթ օգտագործեք, շփվեք, հա, իրար հետ ու մի մոռացեք, որ դուք մի մեծ համերաշխ ընտանիք եք, լավ։ Ուրեմն լսեք, ստեղ ինչ եմ ասում։ Գրիմյորքի ու գլավոյ տրումոն իմնա։ Չենք ուշանում, չենք լրճկվում, մեկ էլ, հանգար չլնեմ չի մանամ, գրիմյորքում գողություն է եղե։ Պամադայա, պուդրայա, տղայա, ում բրնեցի գողության վրա, կաբլուկները կջարդեմ։ Չհասկացա։ Մի անգամ էլ եմ կրկնում չհասկացողների համար։ Գրիմյորքի ու գլավոյ տրումոն իմնա։ Մի րոպե։ Այս ինչ խոսելու ձև, այս ինչ տոն է։ Դու ով ես, այդ չուպաչուպս։ Իմ հետ ես դու այդ խոլեստերինի մատակարար։ Ուրեմն ասեմ քեզ, իմանաս, քեզանից ստեղ ոչ ոք չի վախենում։ Դուք ձեր տեղը խոսեք, հա, ես շատ էլ լավ վախենում եմ։ Ապրես ճնճղուկ, այսօրվանից դու ստեղ կլինես իմ աչքերն ու ականջները։ Շատ ներողություն, բայց դուք ստեղ ինչ գործ ունեք։ Մեզ ասացին, որ այս ակումբում միայն կանայք են լինելու։ Ես ո՞վ եմ։ Ես։ Եթե չգիտեք, ասեմ, ես Բարբի եմ։ Ես էլ Բարբի երակի չեմպիոն եմ։ Սրանից հետո քեզ խելոքը պայես այս սիլիկոնե հովիտ, թե չէ այդ սիլիկոններդ կպոկեմ, կտամես չուպաչուպսի գլխին։ Էսից արդեն սպառնում ես, հա? Քեզ դրել ես լրիվ չաղային հեղինակության տեղ, Անահիտ, այդ գիտարդ ինչ ես բերել, մի բան արա։ Անահիտ, ինչ ես անում։ Նվագում եմ, ասմա նվագում եմ։ Մի նվագ, այդ գիտարդ վերցրու դուր գլխին։ Այո։ Երեխեք, բայց չարենցա ասես, չէ, մենք մեծ ու համերաշխ ընտանիք ենք, հա։ Ինքն էլ երևի այս ընտանիքի տատինն է։ Հատկապես որ տատինն է։ Ես տատիների վրա ձերք չեմ բարձրացնում։ Ուր մնաց գիթար։ Դու չես բարձրացնում, ես կբարձրացեմ դուրստեղ այդ ագրեգատած։ Մաշա, ձեզ ուզում են գիտարով խփել։ Իա լուրջ։ Հա, տեսնում եմ։ Չէ, ուղղակի որ ասացիք, ես ձեր աչքերն ու ականջներն եմ։ Տակ, ի՞նչ է ստեղ կատարում։ Դերսպես դաշնամուր։ Կարճան, որ գնացիր աղջիկներով շատ հետաքրքիր մի հատ համար ենք մտածել։ Նայ, Տոմա վերցնում է գիտարը, ու սենց շլխկ Մաշայի դեմքին է խփում։ Մաշայի քթից սկսում է արյուն հոսել։ Մաշան քթի մի անցկը փակում է եւ սկսում է բզածնել աղջիկների դեմքին։ Ծիծաղալու է, չէ՞։ Ձեզ առաջ եմ, իհարկե ծիծաղալու չի։ Ոայ, բանը շատ ծիծաղալու է։ Ծիծաղ, ցայ տասնել։ Երեխեք, ծիծաղալու չի։ Մի հատ նստեք, մի հատ տեղավորվեք, տեղավորվեք, տեղավորվեք։ Ուրեմն իմ առաջին խնդրանքը, որ դուք ոչինչ չմտածեք, որովհետեւ սցենարները ձեր համար գրելու են։ Պարզա։ Ես ուրիշ բանի համար եմ դուրս եկել բեմ, ուզում եմ ձեզ ասել, որ այս հաղորդումը վարելու եմ ես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բայց ես հաղորդումը մենակ չեմ վարելու, ինձ պետք է զուգ ընկերուհի։ Ուրեմն նա պետք է լինի գեղեցիկ։ Նա պետք է լինի համարձակ։ Գեղեցիկ։ Նա պետք է լինի սիրված ու հանրաճանաչ։ Նա պետք է երբեք ինձ հետ աշխատած չլինի։ Նա պետք է չլինի Ղարաբաղցի։ Չհասկացա։ Էս ինչ խտրականություն է։
Տոմա ջան, խտրականության հարց չկա, քանի որ ես եմ Ղարաբաղցի, երկու Ղարաբաղցիներով միտեղ դուգա չտանք։ Այսինքն ես եմ Ղարաբաղցի։ Հա, բայց չգիտեիր Ղարաբաղ չար հենց։ Օ, հա, չի մտածել ճիշտ։ Ու ամենակարևորը, նա պետք է լինի խելացի։ Նստի, ցավը տանամ, նստի։ Բայց դեպքում ով պետք է լինի։ Ով պետք է լինի։ Ես էլ չգիտեմ, տեսնենք այս բոլոր պայմանները հաշվի առնելով պրոդյուսերները մեզ ում կուղարկեն։ Տիկնայք եւ Պարունայք, եւ այսպես, գեղեցիկ, համարձակ, սիրված եւ հանրաճանաչ, Չարենցի հետ երբեք չաշխատած, ոչ Ղարաբաղցի ու շատ խելացի Լուիզա Ներսիսյան։ Ու արա, երիտասարդ եմ որոց։ Սիրված, ո՞ն դողմեց Սիրված Հրան Թոխածյանի։ Ես էլ այդ ճանաչվածի պահը չհասկացա։ Ես այդ ճանաչվածը մի վարկանում անճանաչելի կդարձա։ Երեխեք, լավ, անհարմար, դուք էլ ծափարեք, ծափարեք, ծափարեք։ Մաշա, ծափ դու։ Լուիզա ջան, ողջույն։ Վայ, Շեքսպիր, դու էլ ես դա։ Չարենց, այդ կոմպլիմենտ էր։ Ո՞, շատ շնորհակալ եմ։ Ես կխնդրեի, որ մտնում եմ բեմ, անծանոթ մարդիկ բեմում չլինեն, լավ։ Իսկ ձեզ խնդրում եմ սելֆիների համար հաղորդումից հետո սպասեք, հերթ կանգնեք։ Ուրեմն տեքստերը ինչ են կանելու։ Լուիզա ջան, ես ուզում եմ քեզ ծանոթացնել մեր ակումբի գեղեցկուհիների, դերասանուհիների հետ։ Դերասանուհիների։ Եթե իրանք դերասանուհիներ են, բայց դեպքում ես ո՞վ եմ։ Դու դերասանուհի եւ հաղորդավարուհի։ Ապեր քեզ մի ռոպեով կարելի է։ Երեխե, գնացինք պատրաստելու ժպիտներով, հավեսով գնացինք։ Չէ, կապսկի։ Ապա։ Բրավո։ Շատ լավ եք մտածել։ Թույն եվրոպական ստանդարտներով աշխատող պրոյեկտ է։ Բայց ի՞նչն է եվրոպական։ Դե դուք էլ եվրոպայի նման մենակ փախստականների եք ընդունում, էլի։ Լուիզա ջան, չի կարելի։ Էսօքեր են։ Էսում եք հավաքել։ Ուրուգվայի կյորլինգի հավաքականն է։ Լուիզա, չի կարելի։ Թե թմրանյութի ստուժածների ասոցիացիան։ Լուիզա, չի կարելի, ո՞նց կարելի, ինչ ես ոման բաներ ասում։ Հասկացա, մեշոք պապի հարեմը։ Լուիզա ջան, ուրեմն սենց, մենք մեր ակումբում մեր մասնակիցներին չենք իսում սևերի ու սպիտակների։ Դե պարզա, պարզա, որ չեք կիսում։ Ինչպես կարելի ասենց գորշ մասային, ինչ-որ գույների կիսել։ Ես առաջարկում եմ մենք մի հատ իջնենք դահլիճ ու հանդիսատեսի աչքով տեսնենք, թե ինչ շոու են պատրաստել մեզ համար մեր աղջիկները։ Ընդհանրապես Չարենց, հիշի, ես իմ կյանքում միշտ վերև եմ բարձրանում, բայց քեզ համար մի անգամ բացառություն կանեմ, 5 րոպեով կիջնեմ ներքև։ Գնացինք։